Հայաստան Վրաստան միջպետական ճանապարհի Կիրանցի հատվածում գյուղացիները հերացրել են վրանները բացելով ճանապարհը։ Կիրանցի վարչական ղեկավարը հերքել է լուրերը, թե վրանները հերացրել են ոստիկանական ուժի կիրառման հետևանքով։ Միպն արձանագրել է հավաքների ընթացքում ոստիկանների կողմից անհամաչափ ուժի, նաև հավաքի մասնակիցների կողմից բռնության կոչերի գործադրման անթույլատրելիություն։ Անահիտ Մանասյանը պարզաբանումներ է պահանջել ներքին գործերի նախարարությունից։ Ուրալ Մագնիշի ավտոմեքենայի ապրիլի 12-ին տեղի ունեցած վթարի հետևանքով տուժած զինծառայողներից 8-ն ավարտել են բուժումը և դուրս գրվել հոսպիտալից։ Այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից։ 44-օրյա պատերազմի հետ կապված Հայաստանում 2 վարույթ է հարուցվել, որոնք վերաբերում են ադրբեջանական ագրեսիային, եւս 1 վարույթ հարուցվել է Լեռնային Ղարաբաղից մարդկանց բռնի տեղահանման հետ կապված։ Ազգային ժողովում ասել է գլխավոր դատախազը։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենի հատուկ հարցերով օգնական Մայքլ Քարփենթերը Հայաստան ԱՄՆ բարեկամական խմբի անդամների հայ խորհրդարանականների հետ հանդիպմանը վերահաստատել է ԱՄՆ-ի աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Հայկական իրավական կենտրոնը Մագնիցկու գլոբալ պատժամիջոցների կիրառման ապահովման դիմում է ներկայացրել ԱՄՆ-ի պետքարտուղարություն և ֆինանսների նախարարություն ընդդեմ ավելի քան 40 ադրբեջանցի բարձրաստիճան պաշտոնյաների։ Եվրամիությունը նախատեսում է Ադրբեջանին լրացուցիչ 2 միլիոն եվրո հատկացնել ականաձերծման համար, Բաքվում հայտարարել է Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման բանակցությունների գլխավոր տնօրեն Խերտ Յանկոբմանը։ Գյումրու համայնքապետարանը նախատեսում է հատել Աբովյան փողոցի հիմնանորոգվող հատվածի ծառերը և մացառները Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու հարևանությամբ գտնվող Եղևնիները։ Հանրային քննարկմանը որոշակներ և քաղաքացիներ դեմ են եղել համայնքապետարանի այս առաջարկությանը։ Հայաստանի առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի ղեկավար Սլավիկ Սարգսյանն այսօր այցելել է Շիրակի մարզպետարան, քննարկվել են առողջապահական և կրթական հաստատությունների գործունեությանը, ժամանակավոր աշխատանքային պայմանագրերի կնկմանը և այլ հարցեր։ Մամուլի ազատության ինդեքս 2024-ում Հայաստանը բարելավել է իր դիրքերն ու հայտնվել 43-րդ հորիզոնականում։ Ինդեքսը գնահատում է լրագրողների աշխատանքային պայմաններն աշխարհի շուրջ 180 երկրներում։